հոսպիտալի պետի հետ կապված, ասեմ հետևյալը, մեր, ինչպես նշեցի, զինվորական հոսպիտալը ունի շատ կարևոր գործառույթ, առհասարակ մենք ունենք հոսպիտալների ցանց, և գիտեք, որ հիմա նաև առողջապահության նախարարության հետ շատ ինտենսիվ քննարկում ենք, ավարտել ենք հասնում 3 զինվորական հոսպիտալներ քաղաքացիական հիվանդանոցների հետ միավորելու խնդիր, խոսքը Վարդենիսի, Բերդի և Սիսիանի հոսպիտալների մասին է, պատճառը պարզ է, մեր 3 հոսպիտալը ունին նշած, շատ ավելի լավ են հագեցած անձնակազմով, քան քաղաքացիական հիվանդանոցները, 2-ը 3-ից ունեն շատ ավելի բավարար շենքային պայմաններ, և քաղաքացիական բնակչությունը շատ ինտենսիվ դիմում է զինվորական հոսպիտալներ բուժ օգնություն ստանալու համար։ Դուք հասկանում եք, որ մեր համար հոսպիտալների համակարգը ռազմավարական նշանակություն ունեցող ներուժ է, ռազմական գործողությունների դեպքում արագ ծավալվելու տեսակետից, բայց որպեսզի այդ ծավալումը մենք չպահենք զուտ պոտենցիալ հեռանկարի համար դրա վրա միջոց ասելով, նպատակարմար է, որպեսզի դրանք նաև քաղաքացիական բնակչությանը լիարժեք ծառայություն կարողանան մատուցել, դա է մեր միավորումների այդ նպատակը, խնդիրը։ Կենտրոնական հոսպիտալի հետ կապված ես ունեցել եմ մի շարք մտահոգություններ, որոնք առիթ եմ ունեցել հնչեցնելու, սկսած այդ հոսպիտալում կենցաղային որոշ պայմանների, սանիտարական որոշ պայմանների ապահովման, որին չեմ բավարարել, մինչև որոշակի կարգ ու կանոնի խնդիրներ։ Իսկ դրանք շատ կարևոր են, որովհետև իրականում ռազմաբժշկի մասնագիտությունը գտնվում է շատ նուրբ այսպիսի շփման գծում մասնագիտական պարտավորության և զինվորական մտածողության, զինծառայողի նոր առաջ շարք կանգնացնելու կամ երկարատև վերաապահովագրվող բժշկական առումով բուժում իրականացնելու։ Եվ կար որոշակի միտում, որը մեզ մտահոգում էր, բուժման արհեստական երկարացման, արձակուրդներում գտնվող զինծառայողների մասսայական վերջին օրը հիվանդանալու և բազմաթիվ այլ երևույթների, որոնք պատիվ չէին կարող բերել ռազմաբժշկական ծառայությանը։ Նոր նշանակումը կատարվել է ուսումնասիրության արդյունքով, ես ուսումնասիրել եմ բոլոր այն մեր բժշկ սպաների տեխնացությունները, որոնք ունեն համապատասխան չափորոշիչներ, և կանգ եմ առել Սիսիանի հոսպիտալի պետի վրա, որի աշխատանքը ինձ շատ տպավորեց այնտեղ կատարած այցելության ժամանակ, այդ հոսպիտալը իրոք կարող է պատիվ բերել ցանկացած երկրի զինված ուժերի, նաև ցանկացած քաղաքացիական բուժհաստատության, այդ թվում այսօր Երևանում գործող լավագույն բուժհաստատությունների չափորոշիչով։ Եվ այդ առումով ես մտածեցի, որ այն մարդը, որը տարիների ընթացքում կարողացել է այդ ծառայությունը կազմակերպել այնտեղ, պետք է ի վիճակի լինի նաև դա անել մեր կենտրոնական զինվորական հոսպիտալում։ Խնդիրը դա է եղել փոփոխության։